Nasıl basıyor? Onu sonra. Raul Can var ya kabaları. Balarit bari ego. Cennetel içem karasın var. Bari ya. Bence bu tiyasım inçay sol kadar belli. Ոնցոր միշտ կանխակ գուշակել եմ, այսօր ավելի հերթական անգամ իմ բաները հաստատվեց, որ այս ամեն ինչը ինչ-որ տարօրինակ ձևով, ինչ-որ անկապ պատճառաբանություններով ավելի խնդիրներ առաջացել, այսինքն ինչա կատարվում։ Առավոտը մեքենաները էկիպաժներով պատրաստ գնացելին Ստեփանակերտ այդ Կարասնի բազար Խաչմերուկի վրա կանգնեցին, մինչև MCS-ի խմբի ղեկավարը գնաց բանակցեց, որից հետո եկավ, ասաց, որ երեք էկիպաժ, երեք մեքենա գնումա դեպի Ջեբրայել, մի մեքենա դեպի Ֆիզուլի, բայց պետք է գնային երկու մեքենա Ֆիզուլի և մի մեքենա Լադրուտ, մի խումբ, այսինքն սենց ասեմ ավելի ճիշտ կլինի, մի երեք խումբ Ջաբրայել, երկու խումբ Ֆիզուլի, մեկ խումբ էլ այն ողջ մնացած երեխեքի որոնողական աշխատանքներով, ուրեմն մի խումբ Ֆիզուլին չգնաց, մեկ էլ ծնողները, ճետ բանը, որոնողականները ողջի չգնացին, մնացածը գնացին, մենք էլ արդեն համոզված էինք, որ կգնանք աշխատեն այսօր ինչ-որ մի բան, ինչ-որ կբերեն, էլի սենց ասեմ, բայց երեկոյան եկավ MCS-ի տնօրենը ու հայտնեց, որ ասել են մինչև Ձիվյատի կիլոմետրի հետ Խաչմերուկը, Ձիվյատի կիլոմետր այդպես ասած հատվածը, ու դեի թուրքերի հրամանատարը կանգնեցրել է, ու ոչ մեկին չի թողել, որ այդան աշխատեն, այսինքն մինչև այդ Ձիվյատի կիլոմետր գնացել են, ինչ հավաքել են մարմիններից, ինչքան որ տեսել են, մոտ 20-22, հա, 22 հոգի, ու վսյո, դրանից հետո չեն թողել, որ գնան Ջաբրայել, այդ լուրը լսելուց հետո մենք շատ վրդովեցինք, քանի որ էլի եկանք մեր ասացի, որ էլի խնդիրներ ածակի, էլի տարբեր ինչ-որ, որը որ ուղղակի անհնար ա, այսքան վաղը դից բան չէր էլ, որ գնան այդ սահման անցնեն Կրասնի բազարի, սահման անցնեն, գնան հասնեն կոնկրետ արդեն որ մնացել է մի քանի 100 մետր, որ գնան ու արդեն հասնեն Ջեբրայելի ոստերը, որտեղ որ այդ թեժ մարդերը տեղի ունեցել, որտեղ որ մեր իմացած տվյալներով բավականին մեծ քանակության մարմիններ կան, ու էլի չեն գնացել, թե հիմա ով այդ հետրա հետևը կանգնած, ով այս ամեն ինչը սենց մանիպուլիրով ճանում, ես ասել եմ էդի իմ կասկասնա, որ էդի արվումա վերի խավի նստած մարդկանց կողմից, ճիշտ ասած մենք արդեն պատրաստում ենք հենց այսօր շարժվեինք դեպի Երևան, ու այն իմ ասած անենք, որը որ ես ասել եմ, ու մեկը անելու ենք, հաստատ անելու ենք, բայց Հարայիկ Հարությունյանի հետ հանդիպում ունեցանք հենց այս երիկվա ժամին, ու մարդը ուղղակի մեզ ասեց, խնդրում եմ մեկ օր, մեկ սուտկա, մի սուտկա ժամանակ տվեք, մինչև վաղը Մուրադովը կգա, մի հատ էլ հանդիպում կկազմակերպենք Մուրադովի հետ, կհասկանանք ինչն է, ով ա, ինչ ա, ոնց անում, խի են անում, որ էս ամեն ինչը սենց ա լինում, ու արդեն կորոշենք։ Հիմա մենք սպասենք, այսքան սպասել ենք, եկամի սպասում ենք, մի օր ենք սպասենք,
Բայց ժողովուրդ ջան, խնդրում եմ բոլորիդ, լսեք, եթե վաղ ինչ-որ ծրագրեր ունեք, որոշումներ ունեք կայացված, կարաք այդ որոշումներն անեք, բայց վաղը երեկոյան, եթե այս նույն իրավիճակը նորից ստեղծվի, այս նույն վիճակը նորից ստեղծվի, ինչ-որ այսքան վաղ, այսինքն մեզի 15 օրը ստեղ, չեմ ասում արդեն Երևան ինչքան են մեզի օրեկան, խափե, օրորի վրա գցե եւ այլ եւ այլ, ես ասում եմ, պարոնայք ղեկավարներ, այս ինչ որ այսօր կատարվում է Երևանում, դա ձեր համար փառք է Երևանու այն բանի դեմ, որ մենք գանք դե։ Ես չեմ ինչ որ ասում, թե մենք ամենը կարող ենք, թե մենք ինչ ենք, թե մենք ինչ չենք, չէ, ես այդպես բաներ չեմ ասում, բայց լավ իմացեք, այս ամեն ինչը ինչ որ կատարվում է, ես մեղադրում եմ ձեզ, ես մեղադրանք եմ ձեզին ներկայացնում, քանի որ ձեր կողմից այսքան ժամանակ ինչ խոստումներ տվել եք, ոչ մեկ չի կատարվել, դուք էլի հերթական ոնց որ սաղ պատերազմի ընթացքում խաբեցիք ժողովրդին, զոհերի քանակը ստույգ չասեցիք, ոնց որ պատերազմից հետո սկսեցիք մեզի օրեկան խաբել, օրեկան սկսած ԴՆԿ-ի ապարատից սկսած, 3 օր առաջ մարմինը, որը հասցվել է հերացի, մարդկանց գիտեք ինչ են պատասխանը, ասել եմ, պատասխանը կլինի 4 ամսից, էդի հլը էս քանակի դեպքում, հլը չեմ ասում, որ էս ավելի մեծ քանակի է սպասվում, էդի նշանակում է ինչ, որ մի 4-500 հոգի էլ բերեն, բաբշե մի 2 տարի պտի սպասեք, հա, ես ձեզ արդեն էսի, իրոք էլ սյո, մեր այն որ ասաց աշկի ժողովրդի խոսքով աշկների սև ու սիպտակը փախել է, դուք եսի չեք մարսելու, դուք պտի ես նույն ցավը զգաք, որը որ մեզ եք պատճառում, ու դուք կզգաք այդ ցավը, դուք չեք կարա ձեր ամբողջ ազգուտակին, ձեր ընտանիքի անդամներին, բոլորին ընենց էվակուացնեք կամ չգիտեմ փակեք, թաքցնեք, չգիտեմ ինչեր անեք, որ մենք ձեռների իրաց չհասնի, ես ձեզ խոսք եմ տալի, կարակ ընձ ես իմ խոսքերիս համար չգիտեմ դատեք, ինչ ուզում եք արեք, ինչ ուզում եք արեք, բայց եթե այսօր ինչ-որ մեկը ինձ կամ իմ նման ես հազարավոր ծնողներին, որ այսօր ի՞ է հասցրել, ես հուսահատված վիճակի է հասցրել, ոստեի գտնվող տղամարդիկ են, որ ամեն օր աշկները արցունք լցված սպասում են, որ ես այսօր կարող է իրանց բալին բերեն, իրանց երեխուն, իրանց աղբորը, իրանց հորը, ու ձեր կոմից տեսնում եմ էլի ես անտարբերությունը, ես ուղղակի չեմ կարում հասկանամ, լավ ձեր մեջ ըսկի մարդկություն չի մնացել, ըսկի ձեր փորը խիղճ չի մնացել, պարոն Փաշինյան, պատերազմի օրերին ամեն օր մտնում էիք, լայվ էիք անում, կանչում էիք բոլորին պատերազմի, հայրենիքի համար, ազգի համար, չգիտեմ ում համար, ու այսօր դու այդ մարդկանց մոռացել ես, այսօր այդ մարդկանց մարմինները չոլերում գցած կենդանիների կոմից հոշոտվում ա, ու դու այդ մարդկանց մոռացել ես, ով կար այս իմ խոսքերը պրյամո ուղարկի Փաշինյանին, արա չես մարսելու դու եսի, ես քեզ խոսք եմ տալի, որ ես իմանամ վաղնձի կխպեն, ես այսօր քեզի կխպեմ, եսի անելու բան չէր, որ դու արիր ես ժողովրդի գլխին, ու ես քանից հետո ամիսը լրացել ա, պատերազմը վերջացել ա, այսօր զանգում են, ասում են երբ ալնելու ԴՆԿ-ն, ասում են հունվարի 10-ից, արա դուք լրիվ արա ապուշ եք, արա չեք ջոգում, որ արդեն համը հելավ լրիվ, եթե վաղը այս նույն բանը ինչ որ այսօր եղավ, վաղն էլ եղավ, այս նույն սցենարով շարունակվեց, մենք մյուս օրը կլինենք Երևանում,
ու ոչ ես մենակ։ Այս հազարավոր ծնողները ամեն մեկը մի 15-20 հոգի էլ իրա հետ, ու դուք պատկերացրեք արդեն ձեզ ինչ է սպասվում։ Ձեզի շատ դաժան վիճակ է սպասվում։ Եթե դուք տարել եք մեր երեխեքին, կոտորել եք, ձեր երեխեն էլ պետք է կոտորվի, որ այս ցավը դուք զգաք, արա։ Հերիք էլավ, բոլ էլավ, խմակ սաղիս արունը, սաղիս կյանքը կերակ, արա։ Արդեն վսյո, այս մի օրն է, այսի վերջի սուտկեն է, որ մենք սպասելու ենք, վերջի մի սուտկեն է, լավ լսեք, այդ պատուհանից հանած ավտոմատներով ֆռալն են ձեզի չի օգնելու, ամեն ինչի դեմ կա իր ձևը, ասում եմ, կարակ հենց այսօր էլ ուղարկեք, Ստեփանակերտ, Հյուրանոց, Արմենիա, 312 համարում եմ, կարակ ուղարկեք ձեր համապատասխան մարմիններին, թողան իմ հետևից, եթե իրենք կարանգան իմ հետևից, ես ասում եմ, ու իմ ասասներին տեր եմ կայնելու, եթե այսօր ինչ-որ մեկը, ով ուզում ալնի անկախ նրանից, էդի կլնի վարչապետ, փող վարչապետ, սև շում բալակ թուլա, իմ համար մեկա, ով որ ընձ ես ցավը պատճառում է, ինքը պետք է նույն ցավը քաշի, արա, հասկացաք ինչ եմ ասում, հերիք հելավ, արդեն էլ վսյո, մենք չունենք սպասելու տարբերակ, ու ասում եմ, այսօր ես ֆոյեում հայտարարել եմ սաղես ծնողների առաջ, ու բոլորը միաձայն իմ հետ համաձայնվել են, որ եթե ես մի սուտկեն էլ լրացավ ու ոչ մի բան չեղավ, դուք մյուս օրը մեզի սպասեք, չգիտեմ, դե ճամփակը փակեք, մեզի երգիր չեք թողի, չնայած այդ իրավունքը չունեք դուք մեզի երգիր չթողելու, դա մեր երգիրն է, ձեր երգիրը չի, էսի մեր երգիրն է, մեր աղբերներն ու մեր հարազատներն են էս երգերի հիմար կռվել, իսկ դուք գնացել եք կապիկ ներկողինովան կապիկություններ եք արել, արա, մինչև առեսօր էլ կապիկություն եք անում, արա, քանի երբ էր մեր հանդիպումը պարոն Ավինյան, որ ասեցի ԴՆԿ-ի, ասեցի երկրում մի հատ ԴՆԿ-ի ապարատ է, ասեցիք դա իրականությանը չի համապատասխանում, հաջորդ օրը ես ճշտեցի, որ տեսա, որ նույն հարցը տվեցի Փաշինյանին, որ երկրում մի հատ է, խնդիրներ է մեծ ծագելու, խի ձեր չի տալի մեծ քանակությամբ մարմին բերել, խի վախում եք այդքան տեղ չունեք տեղավորելու, թե այդքան սկո սրաներ չունեք, որ այդքան մարդկանց, թե այդքան տեղ չունեք ուղարկավորելու, թե ինչից եք վախում, վախում եք, որ մի 4-500 մարմին միանգամից պատասխանները տան չեք կարալու արդեն այդ ծնողների ձեռքը, ասել եմ, արա, այդ մայրերը ձեզի կտոր-կտոր են անելու, ոնց որ իրանց երեխեքն են կտոր-կտոր էլ է, ոնց որ իրանց երեխեքն են բեսպիլոտնիկների խփած տեղը վառվե մոխրաց է, ոնց որ այսօր մարմինը, որ գցած այլ է, պարկած այլ է դաշտերում կենթանիների կողմից հոշոտվելու, այ դուք էլ եք այդ բախտին արժանանալու, սատկացնելու ենք ու տանենք գցենք խոզերի դեմը, որ ձեզի ուտեն, արա, դուք պետք գերեզման չունենաք, արա, ոնց որ դուք այսօր հարյուրավոր երեխեքին թողել եք անգերեզման, դուք այդ օրի եք ընգնելու, ուր ուզում եք գնացեք, հնենց չի, որ ես իմ խոսքերը ես համոզված եմ, որ մեր հայազգի թեզ փյուրքի, թեզ տեի հայրենիքի մեր գտնվող մարդիկ սաղնել կիսում են իմ ես խոսքը, ու սաղնել իմ հետ համամիտ են, ուր ուզում եք գնացեք, չգիտեմ, ուզում եք գնացեք տայգայում ապրեք, ուր դե ուզում եք գնացեք, կյանքիս համար մեկ նպատակը դնելու եմ, որ ձեզի սաղին ես ցավի տեր սարքեմ, որը որ դուք մեզ եք սարքել, ու հաստատ իմացեք ըլնելու է, կամ դուք ընձի պետի խփեք, կամ ես ձեզի խփելու եմ, բայց եթե այսօր իմանամ վաղ ընձի խփելու եք, ես այսօր մեկիտ կխփեմ, 100% իմացեք կխփեմ, հերիք էլավ, բոլ էլավ, սաղիս համբերությունը հատելա, սաղիս համբերությունը, մենք ես մի օրը, ես ձեզի խոսք եմ տալի, մենք մի օր ենք սպասելու, երկրորդ օր չիրնելու, լավ հիշեք էդի,
Էլ չենք ոչ մի ինչ տեսակի ուզում եք պատճառաբանություններ բռնեք, ինչ տեսակի ուզում եք չգիտեմ ինչեր ասեք, էլ փափուկ բարձ չկա մեր գլխի տակ դնում, սեո սաղ բարձերը շարած պրծած է, էլ տեղ չունենք։ Դե իմացեք, եթե այսօր մի սուտկվա մեջ, մինչև վաղը երեկո, այս գործողությունները մեր ուզած հունով, մեր պահանջած հունով չգնաց, մեր պահանջած հունով, ձևով, ձևաչափով չգնաց, դուք մյուս օրը մեզի սպասեք Երևանում։ Այստեղ լիքը ծնողա կա, չեմ ասում, էլ մնացածը, որոնք որ Երևանում են ու մնացածը, որ մարզերում են։ Բոլորիդ կոչ եմ անում, ժողովուրդ ջան, կապի մեջ եղեք, կապը պահեք իրար հետ, հարազատներով, բարեկամներով, բոլորին եմ ասում, է, ով որ սքի մեջ է իրանց էլ եմ ասում, ով որ այսօր տարել է իրանց բալեկին հողին ահանձն է իրանց էլ եմ ասում, ընես չի, հետ երեխեք հետ արունը պտի իրանք, հետ երեխեք կյանք իրանք պտի իրանց կթերից ելնին, իրանք պտի եսի չմարսեն, ծավներ ընտանեմ, հետի հիշեք ինչ եմ ասում, տարան մեր երեխեքին կոտորեցին, կցեցին աղբեջան, չխոլեր անտեր ու դուս, ոչ գնացին տիրություն արեն, ոչ էլ մի բան արեցին բերեն, ու ես համոզված եմ, էսի հատուկ սցենարա, հատուկ սցենարա, որ քիչ-քիչ պարտիաներով բերեն, ես հետի շատ վաղուց եմ ասել, ու այսօր հերթով բոլոր մարդիկ, ովքեր ոստը մեր իրար հետ շփվում են, զաղնել ասում են, պաստորեն դու ճիշտ ես, էսի սցենարա, որը հերթականությունով արվում է, ու այդ ամեն ինչի հետևը կայնած են այն վերևի, մարդել չեմ ուզում ասեմ արդեն, մարդը գոնե խիղճ ունի, դուք մարդել չեք, բորենի եք արա դուք, դուք բորենի եք, չատ ես բորենի, շակալ եք արա դուք, սպասեք մեզ, եթե վաղը չեմ ասում եմ, վաղը եթե չէ լավ, վաղը եթե գործողություններ չլավ, մեզի սպասեք վաղը չեմ սորը Երևանում, ու տեսեք որը որից հետո է, այն վաղ, այն վաղ թելը տենա մեր դեմը, որ ոստիկաննա կանգնելու մեզի բան ասի, որ զինվորականնա մեզի բան ասելու, ոչ մեկ, ես գիտեմ համոզված եմ, որ սաղնեն մեր կողքն են լինելու, ժողովուրդ ջան, բարի գիշեր բոլորիդ, պայմանավորվեք, խոսեք իրար մեկդ մյուսով, որոշեք, վաղը չեմ սորը, եթե վաղը երեկոյան ես կապնվելու եմ, ու ասեմ, վաղը չեմ սորը, մենք հասնելու ենք Երևան, եթե այսօր ոչ մի բան չանեն, խնդրում եմ բոլորին մեկդ մյուսին փոխանցեք, բոլորին, ազգուտակ, սաղին, ցավները տանեմ, հավաքվեք, էսի են հարցը չի, որ եթե մենք այսօր վրեժ խնդիր չլնենք մեր երեխեքի համար, ուրեմն համարեք մենք ինքներս, մեր այդ երեխեքի հիշատակը, ուրեմն սենց թողում ենք այդ հայլի սենց, դե հա հայլի սենց էլ չէ, այդպես չի լինելու, այդ մարդիկ, ովքեր որ այս ամեն ինչի հետևը կանգնած են, պտի իրանք բոլորը կրեն պատասխանատվություն լրիվ, 100%-ին պտի կրեն իրանց պատասխանատություն, իրանք պտի չներվեն, էսի ներելու բան չի, որ մենք դերենք, էս թեման են թեման չի, որ մենք իրանց ներենք, ու իրանք ներում չեն ստանալու, ես ձեզի հաստատ եմ ասում, դուք ներում չեք ստանալու մեզանից, հետո չաղերսեք, չխնդրեք, չպաղատեք, ասեք վայ ներեք, մենք մեղավոր ենք, չէ, էսի ոնց որ երեք մեր Արմենն ասեց, Հարունը Արունով են լվանալու, հա վենդետա ենք անելու, ոնց ուզում եք հասկացեք, վենդետա ենք անելու, ժողովուրդ ջան, բարի գիշեր բոլորին, այսօր շատ ծանր օր էր մեր համար, բայց հույսով լինենք, էլի հասուն աղոթքանենք, որ գոնե վաղը օրը կբացվի, ինչ-որ մի բան փոփոխվի այս հարցերում, տեսնանք, որ ասում եք ապրենք կտեսնենք, վրեմը պակաժը, իսկ դուք արայ բորենիներ, մի սուտկա ժամանակ ունեք, ուղիղ մի սուտկա, ես ձեզ ուլտիմատում եմ անում, ու ոչ միայն ես նորից եմ կրկնում, իմ նման հազարավոր մարդիկ, բռնվեք, ես են բաներիշ եմ են, որ բոլոլայալ, չէ բոլոլա չի լնելու,
վրեժ ենք լուծելու, սաղիցը տարա, սաղիցը վրեժ եմ լուծելու. Այրան կանչ. Հաջան? Այրան կանչ եմ էր. Այո, հետի արդեն մեր այրան կանչնա. Մնակ բարով, ժողովուրդ ջան.